Հայաստանի եւ Թուրքիայի բանակցները Վիեննայում երրորդ հանդիպման արդյունքում վերահաստատել են այս գործընթացի միջոցով լիարժեք գործակալառման հասնելու նպատակը։ Նրանք ունեցել են հստակ տեսակետների անկեղծ ու արդյունավետ փոխանակում եւ քննարկել հնարավոր քայլերը, որոնք կարող են ձեռնարկվել այս ուղությամբ շոշափելի առաջընթացի հասնելու համար։ Այսօր կայացած հանդիպումից է տո ուննա բովանդակ հայտարարություն տարածեցին Հայաստանի եւ Թուրքիայի արտաքին գործերի նախարարությունները, թե որոնք ձեռնարկվելիք քայլերը, որոնց մասին կողմերը բարբերաբար նշում են, փակագծերը այս անգամ էլ չեն բացվել։ Թուրքական Սաբահը գրել էր, թե շուրջ 4 ժամ տևած Ռուբինյան-Քլեչան դիպումը դրական մթնոլորտում է ընթացել։ Բանակցային սեղանին ղեկավարման ուղված միշարք հարցեր են ելել, որոնք մանրամասն քննարկվել են։ Ըստ պաշտոնական հաղորդագրության, բանակցները վերահաստատել են իրենց համաձայնությունը շարունակելու գործընթացը առանց նախապայմանների։ Ռուբեն Ռուբինյանը եւ Սերդար Խլեչը առաջին անգամ հանդիպել էին հունվարին Մոսկվայում, այնուհետև փետրվարին Վիեննայում։ Կողմերը հայտարարել էին, որ բանակցությունների վերջնական նպատակն է Հայաստանի ու Թուրքիայի միջև հարաբերությունների լիազջ ղեկավարումը։ Այնուհանդերձ ավելի քան 5 ամիս ընթացող բանակցությունների միակ առարկայական արդյունքը դեռևս Երևան-Ստամբուլ շվերտների վերاگորցարկումն է ինչպես եւ նախորդ հանդիպումների ժամանակ այս անգամ էլ բանակցությունների օրակարգի մասին մանրամասներ հայտնի չեն սակայն Թուրքիայի արտգործնախարարը օրերս ասել էր թե քննարկվելու են առաջիկայում ձեռնարկվելի տարべる քայլեր նանաշալեր նաեւ որ շոշափվում են երկու երկրների սահմանները կրկին որոշելու խնդիրը ինչինի պատասխան հայաստանի արտգործնախարարությունը հայտարարել էր թե նման հարց օրակարգում չկա այսօր էլ ազգային ժողովի արտաքին հարաբերությունների հանձնաժողովի նախագահ Էդուարդ Աղաջանյանը անա ցիվիլնետին ասել է թե սահմանների վերասահմանագծման շուրջ ագնարկ եղել է Թուրքիայի եւ Հայաստանի հատուկ ներգայացուցիչների բանակցություններում սակայն հայկական կողմը կտրականապես մերժել է այն այստեղ որովե անելիկը ստեղյութի չկա, որովհետև հայ-թուրքական սահմանները ճշգրտվել են դեռևս սովետական միության կարտեզի համապատասխան եւ նոր նշանակтип գործընթացի նորովի ուրեմն սկսելը աննպատակահարման են համարում։ Աղաջանյանը նաեւ նշել է, որ թուրքական կողմը կոնկրետ Քայլերի հետ կապված դրական ազդակ չի տվել։ Ավելի վաղ Թուրքիայի արտգործնախարարը Հայաստանին կոչեր արել ավելի համર્ցակ լինել։ Նա <as> ասել էր, երբ որակակում հարաբերությունների ղեկավարման եւ սահմանների բացման հարցն է արդեն կարիք չկա երրորդ երկրում հանդիպելու։ Դիա طرفтан halen Türkiye'de ve Yerevan'da է գործի միջոցով մենք չեք դիմում։ Մի կողմից ասում եք, թող հարաբերությունները կարգավորվեն ու սահմանները բացվեն։ Մյուս կողմից Թուրքիան ու Երևանը դեռ չեք համաձակվում հանդիպել։ Եթե չեք համաձանում նույնիսկ ցեփական երկրներում հանդիպելու մյուս հարցերում ինչպես է քայլեր անելու։ E Türkiye'de görüşmenin ne mahsuru var? Sen Türkiye'de görüşmeye gelemeyeceksen diğer konularla da nasıl adım atacağız? Չավուշօղլուն նայ վասելեր որ նույնիսկ պատրաստական ել գալ առաջինը Երևան գալ։ Ի պատասխան պաշտոնական Երևանը հայտարարել էր թե որպես քայլ առաջ Հայաստանը Թուրքիային առաջարկել է ծամակային սահմանա դիվանագիտական անձնագրեր գրող անձանց համար։ Սակայն թուրքական կողմը հապաղում է։